սկսենք նրանից, թե ինչ նպատակ էր պնդում Հայաստանի վարչապետը Մոսկվա գնալուց, որովհետև ինքը խնդրեց հանդիպում, չէ՞։ Այո, իր նախաձեռնությամբ։ Իր նախաձեռնությամբ էր, ինքը գնաց եւ համոզված եմ, որ նպատակը հետեւյալն էր՝ եւս մեկ անգամ պրոտոկոլային, այսպես ասենք, կենացային ինչ որ մի հանդիպում ունենալ, ցույց տալու համար, թե ինքը այն մարդն է, որին բոլորը ընդունում են, Ռուսաստանն է ընդունում, Եվրոպան է ընդունում, Միացյալ Նահանգներն են ընդունում, ինքը ասենց աշխարհաքաղաքական կենտրոնի հետ բարեհամբույր վերաբերմունքի մեջ է գտնվում։ Դա էր ուզում ցույց տալ։ Բայց այս անգամ այն ինչ որ ես տեսա, ուղղակի Ռուսաստանի համբերությունը կարելի ասել անվերջ չի եւ ըստ էության եղավ այն ինչ եղավ։ Եւ ոչ իմիջիալուց այդքան խիստ ինքը հանդիպումը, ինչքան լուսաբանությունը այդ հանդիպման մինչեւ այցը եւ այցից հետո։ Սա ուղղակի ազդակ էր, որ հերիք է կրուծիտներով աշխարհաքաղաքական ինչ որ ֆինտեր անել։ Ուղղակի սա էր, որ հերիք է, մենք շատ լավ ենք հասկանում դու ինչ ես անում եւ այլևս սա ուղղակի չի անցնելու։ Սա էր հիմնական մեսիջը, այն ինչ որ ես տեսա։